Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը Վենուս կահույք սրահներում կգործեն մինչև 70% գների իջեցում։ Բանկային կցանկանայի նախ նշել, արդյոք տարադրամի արտահոսքի վտանգ կա այս պահին, և եթե այո, ապա կանխելու համար արդյոք կենտրոնական բանկը կարող է որոշակի սահմանափակումներ մտցնել տարադրամի ձեռքբերման նկատմամբ, և հաջորդը, այսօր սոցիալական ցանցերում փաստաբան Ռաֆի Ասլանյանը տեղեկություններ տարածել, որ Խաչատուր Սուքյասյանի ընտանիքի հետ փոխկապակցված Հայեկոնում բանկը հրաժարվում է վերադարձնել քաղաքացիների 100 հազարավոր դոլարների երկարամյա ավանդներն ու վճարել դրանց դիմաց տոկոսները։ Այնտեղ մանրամասնել է խնդիրը, դուք ճանոթ եք խնդրին, և արդյոք կենտրոնական բանկը այստեղ անելիք ունի։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է տարադրամի արտահոսքի հետ կապված համանափակումներին, կարծում եմ, որ այս փուլում խնդիր չկա, դրա կարիքը չկա։ Ես գիտեմ, որ կան երկրներ, ովքեր, որ օրինակ կանխիկ տարադրամի արտահոսքի վերաբերյալ վրա որոշակի սահմանափակումներ են կիրառում, բանկային համակարգի գործընկերների կողմից որոշակի լուծումներ այդ հարցի կապակցությամբ տրվել է, բայց այնպես, որ կենտրոնական բանկը ինչ-որ դիրեկտիվով կարգավորի այդ իրավիճակը, ես պայդրությամբ դրա անհրաժեշտությունը չեմ տեսնում։